ընտրություններից առաջ այս քայլերի։ Էդ եմ անդրադառնամ հիմա ձեր հարցին, էլ ինչու եք նեղություն քաշում երկրորդ անգամ տենց բան անում։ Գիտեք, ընտրությունները արդեն կեղծվել են։ Ես դա որպես ընտրակաշառք որակելը զուտ կարող է քաղաքական ինչ-որ հայտարարություն լինել, որովհետև, ну, ինչ ասեմ, հլա ընտրապայքարը հլա չի սկսել, բայց որ ընտրությունները շատ վաղուց արդեն կեղծվում են, դա փաստ է, եւ որևէ մեկը չի կարող ժխտել։ Եթե մարդիկ ձերբակալվում են, եթե, ինչ ասեմ, պետական միջոցները ծախսվում են ոչ այնպես, ինչպես կծախսեին ոչ ընտրական տարում եւ այլն, այդ բոլորը խախտումներ են։ Այսինքն, եթե մի քաղաքական ուժից շատ ներկայանալի մարդու ձերբակալում են, դա խախտում չի։ Վաղ կեղծումը ինչպես է ալնում, կեղծելը հենց այդպես էլ լինում է, էլի։ Վաղուց, շատ վաղուց մեր երկրում ящик լցնել չկա, շատ վաղուց։ Չկա, որովհետև էլեկտրոնային համակարգը ներդրվել է շատ վաղուց։ Եվ ոչ թե հիմա, էլի։ Տարբեր է, կեղծելը տարբեր է։